Հայաստանի էլեկտրական ցանցերի սեփականատեր ռուսական Ինտերրաո ընկերությունից ազատության գրավոր հարցմանն ի պատասխան ոչ հաստատեցին, ոչ էլ հերքեցին մամուլում շրջանառվող տեղեկությունները, որ խոշոր պարտքերի պատճառով ընկերությունը պատրաստվում է ցանցերը վաճառել Տաշիր գրուպին, որի սեփականատերը գործարար Սամվել Կարապետյանն է։ Ինտերրաոյի մամուլի քարտուղար Նիկոլայ Գորելովն ազատությանը պատասխանեց, որ չեն մեկնաբանում ոչ այդ, ոչ էլ այլ թեմաների մասին շրջանառվող լուրերը։ Տաշիր գրուպից եւս պատասխանեցին, որ չեն մեկնաբանում հեցը գնելու մասին լուրը։ Էկոնոմիկայի նախարար Կարեն Ճշմարիտյանը նույնպես պնդում է, որ տեղյակ չէ հեցի հնարավոր վաճառքի մասին։ Ինչ որ մի բան վաճառվեր, տեղեկություն կլիներ, կիմանայինք, այսինքն որևէ ընկերություն, եթե իր բաժնի տոմսերը վաճառում է, հրապարակային է անում կամ ոչ հրապարակային, դրանից բոլորս տեղեկանում են։ Այսինքն այստեղ ոչ ոք ոչ մի բան կարող է տեղեկանական ակնկալի գակ։ Չեմ կարծում, որ դա ինչ որ մեկին կարող է անակնկալ մատուցել։ Բաժնետոմսերի վաճառքը որևէ ընկերության մեկ այլ ընկերության, չեմ կարծում, որ դա երկրի մասշտաբով շատ մեծ իրադարձություն է, բայց նախնական ես տեղեկությունը չունեմ։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովից եւս ազատությանը ասացին, որ տեղեկություն չունեն եւ չեն պատրաստվում մեկնաբանել հեցի վաճառքի մասին լուրը, իսկ սակագնի հնարավոր փոփոխության վերաբերյալ հավելեցին, որ նման դեպքում հանրությունը կիրազեկվի։ Հեցի վնասների պատճառով անցած հուլիսին հանձնաժողովը 10%-ով ավելացրել էր էլեկտրաէներգիայի սակագինը։ Այս պահին ընկերության պարտքը հոսանք արտադրող կայաններին կազմում է մոտ 13 միլիարդ դրամ։ Էլեկտրական ցանցերի մամուլի քարտուղար Նատալիա Սարջանյանը պարզաբանեց, թե ինչպես է այն գոյացել։ Ընկերության ֆինանսական պարտավորությունները կապված են էլեկտրաէներգետիկական համակարգի արտադրող կայանների վճարման ծավալների սակագնի հաշվարկի հիմքում պլանավորված 6%-ի ավելացման ու դրա արդյունքում ընկերության շահույթի ու իրացվելության մակարդակի կտրուկ նվազման հետ։ Հիշեցնենք, դեռ տարեսկզբին էներգետիկայի ու բնական պաշարների նախարար Երևան Զախարյանը հայտարարել էր, որ հունվարի 1-ի դրությամբ Հայաստանի էլեկտրական ցանցերի պարտավորությունները բանկերի նկատմամբ գերազանցում են 220 միլիոն դոլարը, իսկ պետական ընկերությունների առևտրային բանկերից ներգրավված վարկերը կազմում են 10.8 միլիարդ դրամ։ Բացի այդ, Պաշտոնյան տեղեկացրել էր, որ ատոմակայանի լրացուցիչ կանգառի ջրի սակավությամբ պայմանավորված հեկերում թերի արտադրված էլեկտրաէներգիայի հետևանքով Հայաստանի էլեկտրական ցանցերում առաջացել է շուրջ 27.6 միլիարդ դրամի ֆինանսական չեղքվածք։ Հայկական ժամանակօրաթերթի տնտեսական մեկնաբան Հայկ Գևորքյանը մինչդեռ հեցի ներկա ֆինանսական վիճակը պայմանավորում է այլ գործոններով՝ սեփականատիրոջ անարդյունավետ կառավարումից մինչև պարզապես հոսանքի գողություն։ Կորուստները սարսափելի մեծ են, այն ինչ որ այսպես միջազգայինորեն ընդունված չափանիշներից կորուստները մեծ են։ Մենք բոլորս հասկանում ենք, որ դա այնպես չի, հա, որ էլեկտրաէներգիան կորչում է օդի մեջ, դա գողություն է, գողություն է տեղերում, չգիտեմ, մի քիչ ավելի վերև, մի քիչ ավելի ներքև, բայց համընդհանուր այդ ամբողջ շղթայի մեջ գողություններ են կատարում, էլեկտրաէներգիան տալիս են, իսկ ստացված վարձը ոչ թե վճարում են ընկերության բյուջե, այլ դնում են գրպանները եւ ասենք նման արտոնություններ ունեցող ինչ որ մարդիկ կան էներգահամակարգում։ Առաջացած խնդիրները լուծելու համար տնտեսագետը սակագնի բարձրացումից բացի այլ լուծում չի տեսնում։ Մինչև հնարավոր ցանկացումը արդեն խնդիրների առջև են կանգնել նաև նոր սպառողները, որոնք ցանկանում են ցանցին միանալու պայմանագիր կնքել ընկերության հետ։ Էլցանցի մամուլի խոսնակը հիշեցրեց, որ հեցում տիրող ֆինանսական վիճակի պատճառով ընկերությունը խնդրել էր մինչև ապրիլի 1-ը հետաձգել ընկերության այս տարվա ներդրումային ծրագրի հաստատումը։ Ներդրումային ծրագրի մեջ բնականաբար մտնում է նաև նոր սպառողների ցանցի միացումը։